ԱՅՈ-ի կողմ էքսները առանձին թիմերով են, իրենք իրենց թիմերով են առանձին հանդես գալու, ոչ թե միասնական ճակատով։ Այս պահին մենք չունենք նման որոշում, քննարկման փուլում է։ Ես չի ուզնա շտապենք, տենց ինչ ստրատեգիայով մարտավարությամբ ենք մոտենալու այս հարցին։ Բնական է, որ մենք ասել ենք այո, դա չի նշանակում, որ մենք ուղղակի քվեարկել ենք կողմ եւ վերջ։ Այսինքն բնական է, մենք պետք է հասարակությանը նաեւ ներկայացնենք այն կետերը, որոնց համար մենք ասել ենք այո, այսինքն պետք է պարզաբանենք։ Պարզաբանումների մեթոդները եւ տարբերակները կուսակցությունը կորոշի եւ մենք ասենք անպայման ձեզ ինչպես ենք մոտենալու, բայց ասենք ձեզ որ մենք մշտական այցելություններ ունենք մարզային կառույցներ, մենք այցելում ենք եւ բնական է որ այդ հանդիպումները հիմնականում նվիրված են ներկուսակցական հարցերի, բայց նաեւ չենք խուսափում իհարկե այդ հարցերի շուրջ նաեւ ԱՅՈ-ի կամ ոչի վերաբերյալ մեր կարծիքները, տեսակետները հայտնելուց։ Այսօր արխիվում է ամեն ինչ եւ դուք շուտով կիմանաք դրա մասին։ Իսկ արդեն ունեք որոշակի ժամանակացույց, թե իհարկե ոչ, ես ասացի ու մենք քննարկում ենք, քննարկման փուլում է եւ մոտակա օրերին կասենք։ Այսինքն դեռևս ԲՆԿ-ը հստակ այս երկու օրվա ընթացքում ճիշտ է երեք կիրակի եր հանդիսավորը, բայց որովհետեւ հստակ այս պահին մենք քարոշչական ստրատեգիա, այդպես որպես այդպեսին, այս պայդրությամբ մենք չունենք նման որոշում եւ քննարկման փուլում։ Դրա համար մենք այս պահին չենք կարող ասել, որտեղից ենք սկսելու, որտեղից ավարտելու, բայց որ սա նաեւ մեր ընթացիկ գործընթացներում, մեր ընթացիկ անելիքներն են եւ անպայման չէ որ հենց սկսել է եւ դրա համար միանգամից մենք ինչ որ բաներ անենք, այլ այն ժամանակվանից երբ կուսակցությունը որոշում կայացես, մենք բարբերաբար էլ շփվում ենք, քննարկում ենք, հանդիպում ենք եւ քաղաքացիների հետ եւ կուսակցության անդամների առաջին հերթին եւ կառույցների, դուք դա գիտեք, որ կառույցներում էլ նման քննարկումներ եղել այդ որոշումը կայացնելուց առաջ եւ այլն, այսինքն դա ընդհանուր process է եւ պետք չի առանձնացնել այս ամենը, ինչ որ բան չի փոխվել գլոբալ, որ հենց այսօրվանից մենք պետք է պատրաստ լինենք ինչ որ բաներ անելու։ Կյանքը շարունակվում է, պետք է իհարկե դինամիկ շարժվել առաջ։ Եթե քննարկումները զուգակցական այսպես ֆորմատով են եղել, այս դեպքում ԲՀԿ-ի կողմից հասարակությանը ներկայացվելիք այդ ամբողջը տրանդային կամ ԱՅՈ-ի հետ կապված քաղաքացիությունը արդյոք ուշացած չի լինի, եթե մի փոքր այսպես ժամանակացույց որոշվի։ Ես չեմ կարծում, որ մասսայական հանդիպումների, այսօրը լայնածավալ հանդիպումների ուշանալու խնդիր ունենք մենք, որովհետև դերևս որևէ բան չի եղել, այսինքն մենք շատ մոբիլ կուսակցություն ենք եւ պատրաստ ենք շատ արագ արձագանքել յուրաքանչյուր գործընթացի եւ եկեք չբարթացնենք, կարծում եմ որ երբ որ պետք կլինի քայլեր ձեռնարկել եւ որոշումներ կունենանք, մենք շատ արագ դա կանենք եւ որևէ բանից մենք հաստատ չենք ուշանա։ Շատ բարի։ Եթե ոչ ճակատը ինքը միասնական է որոշել բակարել, ճիշտ է, այս պահին կարծես թե որոշակի օրեն երկու հատվածով, բայց ընդհանրապես միասնական է փորձում քարոշություն իրականացնել, ոչի։ ԱՅՈ-ի ճակատում կուսակցությունները առանձին-առանձին են հանդես գալիս։ Գոնե դաշնակցությունը այդ մասին քիչ առաջ հայտարարեց։ ԲՀԿ-ն ինչպես է որոշելու, դա թե դա եւս քննարկման փուլը։ Դե եթե մենք որոշած լինենք, ինչպես ենք որոշել քայլելու համանդրական բարեփոխումների ընթացքում, ինչպիսի մարտավարություն եւ այլն, մենք ասենք ձեզ, այո, բացի դրանից յուրաքանչյուր կուսակցություն պետք է ֆիքսենք, որ ինքը իրավունք ունի իր որոշումները կայացնելու եւ իր մարտավարությունը ընտրելու, գուցե եւ այդ մարտավարությունը առանձին-առանձին կամ ինչ-որ նոր մոտեցումներով ինչ-որ հետաքրություն մտցնի ասպարեզում, ես չեմ կարող ասել, դաշնակցությունը ինքն է որոշողը, ինչպիսի մոտեցումով ինքը հանդես կգա եւ յուրաքանչյուր կուսակցություն ինքը դրա իրավունք ունի։ Ինչ վերաբերում է ոչի, ես քնդրեի ձեզ, գիտեք, մենք շատ չանրադառնանք ընդհանրապես այդ ոչի ճակատ ասած, իմ համար տպավորությունը դա արհեստական ինչ որ տպավորություն է թողում, որովհետեւ եթե կան մարդիկ, ովքեր ոչ են ասում, բնական է այդ մարդիկ միշտ ոչ են ասելու ինքնանպատակ հիմնականում ունենալով։ Իհարկե կլինեն նաև մարդիկ, որոնք գաղափարական սկզբունքներով կարող են նաև դեմ լինել նման կառավարման մոդելին եւ դա ընդունելի է, քանի որ պետք է լինեն նաև այլ կարծիքներ, բայց որպես այդպեսին, որ որոշ գործիչներ ներկայացնում են, որ ոչ այդպեսի կտրուկ քայլեր, չգիտեմ ինչեր, մենք կարող ենք խոսել փաստերով։ Մենք ունեցանք հոկտեմբերի 5-ի քվեարկություն։ Օրինակ ես շատ կուզենայի ինքս տեսնել, որտեղ էին այդ հարյուրավոր, հազարավոր մարդիկ, ովքեր դեմ են այս բարեփոխումներին։ Գիտեք, յուրաքանչյուր քաղաքակիրթ երկրում, յուրաքանչյուր երկրում, որտեղ նման process-ներ են կատարվում եւ մատնանշվում են այն, ինչ որ մատնանշում է ընդդիմադիր որոշ հատված, բնական է պետք է այդ մարդիկ գային խորհրդարանի առջև իրենց բողոքի ձայնը բարձրացնեն, առնվազն բողոքին եւ պահանջային խորհրդարանից։
Գիտեք, 100 հոգով չի կարելի ազդել խորհրդարանի որոշումների վրա։ Եվ եթե 100 հոգի, 200 հոգի մարդ է հավաքվում, այն էլ խիստ հայտնի մարդիկ, որոնք արդեն բոլորս էլ ճանաչում ենք, հասարակական պահանջարկ չկա։ Իսկ եթե չկա հասարակական պահանջարկ, ուրեմն այդ կոնսոլիդացիան կամ այդ քաղաքական ոչը ինքը արհեստացին բնույթ է կրում, այսինքն հասարակական պահանջ նման գոյություն չունի։ Եվ դրա համար պետք է ավելի շատ բացատրել, թե ինչն է ԱՅՈ-ի կամ սահմանադրության փոփոխության բուն կարևորությունը, որպեսզի հասարակությունը ոչ թե իներտ մնա, այլ իրականում հասկանա, որ սա արվում է մեկ քայլ առաջ գնալու համար, այլ ոչ թե արվում է ինքնանպատակ, որովհետև ինքնանպատակ բաներին պետք չի կողմ լինել կամ դեմ լինել։ Ինքնանպատակը դա շատ վատ դրսևորում է, ինքը անիմաստ բան է։ Եվ դրա համար այդ ոչ բառը ասելով կամ ոչի ճակատ կուզենայի, որ դուք մենք բոլորս հասկանայինք, որ եթե Հայաստանում կար ոչ կամ ոչի շարժում, մենք կտեսնեինք իրանց անպայման, բայց այդ, որ դուք ասում եք ուշանալուց, իրենք արդեն վաղուց ուշացել են։ Շատ բարի։ Այսինքն, ըստ ձեզ հասարակությունը ավելի միտված է ԱՅՈ ասելու։ Ես կարծում եմ, հասարակությունը իրականում ունի շատ-շատ խնդիրներ։ Հասարակությանը իհարկե հուզող կան ավելի կարևորագույն խնդիրներ այսօր, թե իրենց կյանքի ապրելակերպի խնդիրները, սոցիալական, աշխատատեղերի խնդիր, սոցիալական արդարության խնդիրները, մրցակցության ապահովման և բիզնեսի զարգացման, ընդհանուր առմամբ նույնիսկ բարոյահոգեբանական Հայաստանի ապագայի հետ կապված իրենց պատկերացումների վերաբերյալ խնդիրներ, բայց կապել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների խնդիրները միայն սահմանադրության հետ, դա էլ արդարացի չէ, և պետք չի մտածել, որ բոլորը այսօր երանի են տալի, երբ պետք է սահմանությունը փոխվի, որ իրենց կյանքը փոխվի, բայց և մեկ տեղ, եթե նայում ես, պետք է իրականում հասկանանք, որ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր էլ չի խորանա այդ սահմանադրության փոփոխության կարևորության մեջ, և քաղաքական գործիչները դա պետք է անեն, բացատրելով, որ պետք է լինեն մեխանիզմներ, նաև որոշակի գործիքներ, որով իրենց կյանքը ավելի կբարելավվի, և այս սահմանադրությունը այդ մեխանիզմները թույլ է տալիս։ Պրիմիտիվ կենցաղային մակարդակով նայելով, մարդիկ չեն կարող հասկանալ, ասում են, ինչ է հիմա լավա, որ սահմանադրությունը փոխվի, չգիտեմ, ավելի լավ կլինի, դա սուտ է, տենց բան չկա, բայց մենք բացատրում ենք, որ այո, սահմանադրությունը դա վերջնական որոշողը չի, որպեսզի ձեր կյանքը լավանա, մեր կյանքի լավացումը կամ մեր երկրի զարգացումը կախված է մեր բոլորից, այդ թվում մեզանից և քաղաքացիներից և յուրաքանչյուր աշխատող մարդուց, ով ձգտում է աշխատել, բայց չէ, որ սահմանադրություն ունի նորմեր, որոնց հիման վրա մենք կարող ենք խուսափել շատ ավելի վատ բաներից, քան որ ունեցել ենք այսօր։ Ընդդիմությանը ավելի մեծ լծակներ տրամադրելու, մեծամասնական այդ արատավոր ընտրական համակարգից խուսափելու, իշխանության մենաշնորը մեկ անձի ձեռքում կուտակելու և այլն տարբեր հարցեր, որոնց պետք է բացատրել մեր հասարակությանը։ Իսկ մոռանալով և հեռվանալով հանրային կյանքում տեղի ունեցած այն մյուս խնդիրներից, որը կան և որոնք առաջին հայացքից կապ չունեն սահմանադրության հետ, պետք է մենք կարողանանք արդեն մատնանշել և ցույց տալ, որ կան բաներ, որոնք իրոք կապված են սահմանադրական իրավունքի և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում իրավական դաշտի կարգավորման հետ։ Չէ՞ որ ամեն ինչ կախված է, թե ինչպես է իրավական համակարգը ձևավորվում, ինչպիսի պետական համակարգի կառավարման մեխանիզմներ են կիրառվում և այլն։ Այդ պարագայում ես կարծում եմ, մենք ունենք մեծ անելիքներ, ազգային ժողովի պատգամավորները իրենց ընտրողների հետ պետք է աշխատեն։ Բայց կրկնում եմ, դա պետք է չլինի ինքնանպատակ, որովհետև ասելուց մարդ պետք է իմանա ինքը ինչի համար է դա ասում, և ոչ թե անձնավորած ինչ-որ պայքար մղի, այլ կոնկրետ հասկանա, որ պայքարը պետք է լինի գաղափարական, գաղափարներն են մեզ այսօր տանում այս կողմ կամ այն կողմ, իսկ անձերը ժամանակավոր և ոչ քաղաքական գործոններ են ընդհանուր առմամբ այս ընթացքում և ընդհանրապես պատմության մեջ, անձերը դերակատարում ունենում են, բայց ընդհանուր առմամբ սա արդեն մեր երկրի ապագայի համար է, ինչ կապ ունի, ով է նախագահ, ով է վարչապետը, ով է պատգամավորը, ամեն ինչ փոփոխական է, չէ՞, բայց սահմանադրությունը ինքը բոլորի համար է և բոլորն էլ օգտվելու են այդ սահմանադրությունից։ Դուք ասում եք, որ այո, ոչի ճակատը հիմնական ինքնանպատակ է ներկայանում և ճակատի ձևավորումը հենց ինքը զուտ ինքնանպատակ է։ Ճակատի ներկայացուցիչները ոչի պատճառաբանում են իրենց քայլերը և իրենց դիրքորոշումը, որ ոչ ասելով սահմանադրությանը, իրենք ասում են ոչ Սերժ Սարգսյանի վերարտադրությանը, իսկ երկրի և մանավանդ հասարակության սոցիալական վիճակը և այլն անարդարությունները և բոլոր արատավոր երևույթները պայմանավորված են հենց կոնկրետ
Սերժ Սարգսյանի ձևավորած ապարատով և նրա կառավարման այս համակարգով։ Այսինքն, երբ որ ոչ են ասում սահմանադրությանը, ոչ են ասում սոցիալական անարդարությանը և հետագա արատավոր երևույթների խորացմանը։ Ձեր հարցին նույն ձև պատասխանեմ։ Եթե տվյալ մարդիկ ոչ են ասում ոչ սահմանադրությանը և իրենք նաև ոչ են ասում Սերժ Սարգսյանին, ապա շատ հետաքրքիր է այդ ոչ ասողները հոկտեմբերի 5-ին որտեղ էին։ Այս հարցին, երբ որ կպատասխանեք, ես մնացած հարցերին կպատասխանեմ։ Եթե 150 հոգի պետք է գա ազգային ժողովի դեմը ոչ ասի, դա իրենց իրավունքն է, յուրաքանչյուր հարցի շուրջ կարող են լինել խմբեր, որոնք պիկետ անեն, իրենց կարծիքը հայտնեն, դա դեմոկրատիայի որոշ դրույթների մեջ է մտնում, բայց դա գլոբալ դարձնել խնդիր պետության երկրի մակարդակով, կարծում եմ ուղղակի անլրջություն է, այսինքն առավել եւս, եթե այդ մարդիկ ոչ են ասում Սերժ Սարգսյանին ու գալիս են 150 հոգով, երկին անգամ հետևությունները թողում եմ ձեզ։ Պատճառաբանությունը այն է, որ սահմանադրությունը երկրում հասարակ քաղաքացին դժվար կարողանա կարդալ, առավել ևս դժվար կարողանա ամբռնել, նույնիսկ մասնագետները դժվարությամբ կարողանում են վերծանել և մեկնել սահմանադրության այս կամ այն դրույթները։ Չեմ կարծում, որ դա պետք է այդքան մեծ բարդություն դառնա մեր երկրի քաղաքացիների համար։ Չեմ կարծում, որ 95 թվականին կամ 2005 թվականին մեր բոլոր քաղաքացիները այդ սահմանությունը կարդացել էին։ Սահմանադրությունը դա մի փաստաթուղթ է, որով կարգավորվում է ամբողջ երկրի իրավական կյանքը, և բոլորը պարտավոր չեն լինել իրավաբաններ, բոլորը պարտավոր չեն լինել քաղաքական գործիչներ, մարդիկ պետք է շարժվեն հենց այդ սահմանադրությամբ, և տվյալ մարդու իրավունքն է, ինքը կարդա, թե չի կարդա։ Իհարկե պետք է լինեն հասարակական պետական ինստիտուտներ, քաղաքական ինստիտուտներ, որոնք պետք է հասցնեն շարքային քաղաքացուն այն դրույթները, որոնք քաղաքացուն վերաբերվում են, որովհետև կարող է որոշ քաղաքացու չհետաքրի, թե Հանրապետության նախագահի և վարչապետի լիազորությունների տարբերությունները որում են կամ ազգային ժողովում օրենքների ընդունման ընթացակարգը ոնց են ընթանում, բայց քաղաքացուն կհետաքրքրի մարդու իրավունքների բաժնում ինչ է փոխվում, քաղաքացուն կհետաքրքրի իր սեփականության իրավունքի վերաբերյալ ինչ է փոխվում, ինչ է նշանակում մարդակենտրոն սահմանադրություն, քաղաքացուն շատ բաներ կարող են հետաքրքրել, և դա պետք է բացատրել մարդուն, դատական համակարգի անկախության և տարատեսակ այլ ոլորտներում որոշակի փոփոխությունների առումով։ Բայց ելի եմ ուզում կրկնեմ, որ այդ նույն քաղաքացին, ինչքան էլ սահմանադրությունը լավը լինի, պետք է տեսնի առօրյա կյանքում այդ փոփոխությունները, պետք է իրականում զգա, որ կա քաղաքական կամք այդ փոփոխությունները իրականացնելու համար, և այնպես չէ, որ սահմանադրությունը փոփոխվեց, և հաջորդ իսկ օրը դեկտեմբերի 7-ին, 8-ին մեր երկիրը փոխվելու է։ Մենք բոլորս ենք պարտավոր աշխատել, որ այդ ամենը իրականանա, և պետք չի մատնանշել ինչ-որ միայն անձերի։ Մենք բոլորս ենք մեղավոր այս վիճակի համար, և բոլորս պետք է աշխատենք այդ ուղղությամբ։ Այդ շարքային քաղաքացուց մինչև Հանրապետության նախագահ, մինչև պատգամավոր, բոլորս պետք է աշխատենք։ Եվ եթե մարդիկ աշխատելու փոխարեն ընտրում են ինքնանպատակ միայն քննադատելու ճանապարհը, ես կարծում եմ դա էլ ճիշտ չի։ Քննադատելուց պետք է ունենալ կոնկրետ ծրագիր։ Ինչ ես անելու, որ դու այդ քննադատությամբ, չէ, ասենք ինչ-որ բան փոխում ես, դու պետք է գաս և կարող ինչ-որ բան անել։ Եթե դու չես կարողանալու դա անել և չունես այդքան ռեսուրս, ուրեմն դրա մասին խոսելը անիմաստ է։ Ոչ բոլորն է կարող են ասել, բայց եթե ոչ ես ասում, ես պետք է տեր լինես քո ոչին։ Ես այդպես իրավիճակ չտեսա մեր երկրում, ճիշտն ասած։ Ես կրկին անգամ զուգահեռներ անցկացնելով երկու ճակատների միջև, ոչ ճակատը պատճառաբանում է հաղթանակի հասնելու հետևյալ մեխանիզմները, այո ճակատը ըստ նրանց կարող է հաջողության հասնել հիմնականում հավելում մարդկային ռեսուրսների և իշխանական լծակների օգտագործման հիման վրա։ Եվ կուզենայի իմանալ ձեր կարծիքը, որն է կոնկրետ ԲՀԿ-ն համարում իր հաղթաթուղթը այոյի ճակատը ավելի արդյունավետ դարձնելու համար, քարոզարշավ ավելի արդյունավետ ԲՀԿ-ն ունի մեծ էլեկտորատ, և ԲՀԿ-ն պարտավոր է ունենալ իր դիրքորոշումը։ Մենք ի սկզբանե ասել ենք, որ մենք չենք կարող դիտորդ լինել, և մենք չեղանք դիտորդ, մենք կոնկրետ հստակ որոշում կայացրեցինք։ Ինչ վերաբերվում է մեր հաղթաթղթի, ես կարծում եմ, որ մենք օժտված ենք որոշակի լծակներով ազգային ժողովում, և ունենք ճանաչելիություն, ունենք հստակ էլեկտորատ, որոնց հետ մենք պետք է աշխատենք։ Եվ դա այն ընդրազանգվածն է կամ այն հասարակական շերտերն են, որոնց մոտ իհարկե հարցեր առաջացել էին, իհարկե այդ մարդիկ, շատ մարդիկ նաև քննադատում էին, շատ մարդիկ նաև դեմ էին արտահայտվում, բայց չէ, որ մենք աշխատանք ենք տարել, այսինքն մենք հանդիպել ենք, զրուցել ենք։ Եվ եթե ես ինքս այն ժամանակ ունեցել եմ այլ տեսակետ, և այդ տեսակետների ուսումնասիրությունից հետո, քննարկումներից հետո, հանդիպումներից հետո, մենք եկել ենք հանգել ենք մի եզրակացության, որ
ոչ այսօր սխալ է Հայաստանի համար, եկեք դնանք ԱՅՈ-ի, դա պետք է բոլորին բացատրելի դարձնել, հասկանալի դարձնել, եւ մեր մոտ դա ստացվել է։ Հիմա ընթացքում ոչը կրկնում եմ, եթե ունի նման ռեսուրս ոչ ասելու համար, որոմ այդ ռեսուրսը առաջին հերթին պետք է լինեն մեր երկրի քաղաքացիները։ Ես այդպիսի քաղաքացիներ դեռ չեմ տեսել, եւ ես կարծում եմ, եթե այսպես շարունակվի, մեր կապարանոց հայտարարություններ անել չի կարելի ուղղակի, եթե հասարակությունը ինչ որ մի բանի, ինչ որ մի երևույթի, ինչ որ մի անձի, ինչ որ մի պետական պաշտոնյայի դեմ դուրս եկավ, ուրեմն ոչ 100 դուրս կգա, ոչ էլ 200, մենք կտեսնենք այնպիսի զանգվածային իրավիճակներ, որոնց մասին նույնիսկ արդեն խոսելը անիմաստ կլինի։ Իսկ եթե նման բան չկա, ուրեմն անիմաստ հայտարարություններ անել, անիմաստ ճակատներ ստեղծել, պետք է տեսնել, կա պահանջարկ, եթե կա պահանջարկ, քաղաքացիները ուզում են այդ ոչը, ուրեմն կգան քաղաքացիները, առանց որոշ կուսակցությունների, որոշ կազմակերպիչների, այդ ժողովուրդը կգա։ Բայց եթե չկա նման բան, եկեք արհեստական դրանով չզբաղվենք, այսօր մենք ունենք շատ ավելի կարևոր հարցեր, մենք ունենք սահմանագծում պրոբլեմներ, մենք ունենք Հայաստանի Ղարաբաղի խնդիր, որը չի թույլ տալի, որ մեր երկիրը այնքան զարգանա, որպեսզի մեր տնտեսությունը ապահովի զարգացման աճի տեմպեր այնքան, ինչքան որ մեզ այսօր իրականում անհրաժեշտ է։ Մենք ունենք պրոբլեմ, բլոկադա, մենք ունենք փակ սահմաններ, մենք ունենք ոչ նախանձելի հարևաններ, որոնք ունեն մի շարք պրոբլեմներ, տարածաշրջանային լարվածությունը, էլ չասեմ, ասենք իսլամական պետության հետ կապված վտանգները, որով մեկը դրա մասին չի խոսում, մենք ինչերի առաջև ենք կանգնած որպես պետություն, մեր ազգային անվտանգությունը, մեր պետության անվտանգությունը, ինչքան լուրջ թաթերաբեմում է հայտնվել քաղաքական և պատմական իրադարձությունների, բայց մենք այսօր իրավունք էլ չունենք դրա մասին չմտածելու, դրա համար կոչ եմ անում, թող ամեն մարդ այս երկրում զբաղվի իր խնդրով, թող զբաղվեն իրենց պրոբլեմներով, թող աշխատեն, իհարկե քննադատեն, իհարկե բողոքեն, բայց դա չդարձնեն ինքնանպատակ, որովհետև պետք է լինի ռեալ լրջություն ամեն ինչի մեջ, եթե չկա լրջություն, ես կարծում եմ, որ անիմաստ ինչ-որ դրոշակ բռնել և ասել ոչ, դա հաջողություն չի ունենալու որևէ դեպքում։ Ես մաղթում եմ ուղղակի մեր բոլորին համբերություն, որովհետև հաստատ սահմանադրության փոփոխությունից հետո էլ կյանքը չի ավարտվելու, սահմանադրական բարեփոխումներից հետո էլ աշխարհի վերջը չի լինելու, մարդիկ իրար էլի տեսնելու են, բարևելու են, էլի նույնն է լինելու ամեն ինչ, և պետք չէ այսօր այդ շնամանքը տարածել։ Պարոն Բաբայան, մեկ հարցեր եմ ուզում տալ թեմայից, իհարկե դուրս, որը վերաբերում է Էթիկայի ժամանակավոր հանձնաժողովին, որի անդամ եք նաև դուք։ Հանձնաժողովը կարծես թե այս շրջանում որոշակիորեն պասիվացել է, միգուցե դա պայմանավորված է նաև հանձնաժողովի նախագահի նախարար դառնալու հանգամանքով։ Խնդրեմ մի փոքր այսպես ընթացակարգին ծանոթացնել։ Ընթացակարգը ինչ է առաջիկայում նախատեսվում, ռոտացիոն կարգով արդեն փոփոխություն նախատեսվում է, անդամների ընթացիկ հարցերը ինչպես են լինելու։ Ուրեմն հանձնաժողովը, ինչպես գիտեք, ԱԺ կանոնակարգի համաձայն է գործում, և հանձնաժողովում փոփոխություններ իրականացվում են ամեն նստաշրջան, յուրաքանչյուր նստաշրջան, տեղի ունենում ռոտացիա, փոխատեղումներ, և խմբակցությունները ներկայացնում են իրենց անդամների թեկնածուները։ Բնական է, որ Արփինե Հովանեսյանն էր նախագահ, և անկախ նրանից, որ ինքը նշանակվեց արտադրության նախարար, յուրաքանչյուր նստաշրջան պետք է ամենամեծ իշխանական խմբակցությունից փոխատեղում լինի ամենամեծ ընդդիմադիր խմբակցության, այսինքն ղեկավարների միջև։ Ղեկավարները պետք է լինեն այդ խմբակցությունների ներկայացուցիչներ։ Տվյալ դեպքում ես կարծում եմ մոտակա ժամանակներում այդ փոխատեղումը նաև պետք է արվի, դա ազգային ժողովի նախագահի լիազորությունների շրջանակներում այդ հաստատումները և խնդրը իրենից ճշտել։ Չի բացառվում, որ նաև դուք լինեք նախագահ։ Ճիշտն ասած, մեր խմբակցությունը ներկայացրել է իմ թեկնածությունը, քանի որ ես 2012 թվականից արդեն այդ տվյալ հանձնաժողովում աշխատում եմ, և եթե կանոնակարգի համաձայն տեղի կունենա փոփոխություն և ես լինեմ հանձնաժողովում, իհարկե չի բացառվում, որ ես կգլխավորեմ Էթիկայի ժամանակավոր հանձնաժողովը։ Մնացած հարցերով կարծում եմ արդեն ճիշտ կլինի դիմել ԱԺ ղեկավարությանը։